partir. Yasmin Akçay'ın Fezici'yi gafreliyeden gafril farevi. Yoga Burcan, Esi Malikum Araç'ın vizyonlarını ediyor. Yerevi Husav'ın Dukka Gabolorit. Yev Hıntırmam, Bajan Ortagirvel, Yev Zekmel Like. Orkan Naravur'a. Yoga vurdu. Ne basın var resur. Karaga fezici kanali hamara video mu karen? Ay pama ay payman yete. Sen kumat ne kınaye ki bajın orta girbek. Ne basın var? İm yekbar alikum arın zırı zırı armum. Artın kami video. Vorun hemen gimiyasi xagatzenek. Մտեք բաժնի օրտագրվեք։ Կապ իշնում ենք, կայն եսակը նշեմ։ Ես ես նշում։ Հուրը։ Նշել է։ Հա, այն որ ծանձաղուտները իսում։ Հատ իսում։ Կապ։ Իջանք։ Ha, yes, let me do my job. Yoga ur karga mikiş grafikan laf çilni kahri. Eti yere bir kahri skilni. Bolam ete ham kahumam ham ne karma eti karga kahri. Limi ajama ne kengars. Kap. Ուրես, լավ տեսա, այդ մագազինի չենք երկուսով է, առանց եք թողես, լավ դու մտի դե ես այդ ամեն տեղերը։ Հողովուրջան խորում կտամ դու գիլ ես խաղաց, շատ լավ խաղաց, իշն որ ասեմ ես էլ չէի սիրում, բայց հետա որ մտա տեսա իշ լավ խաղա, արդեն դու ուսակով։ Ճիշտ է։ Հիմա խնդիրներ կային, դրա մորես մեր մի ընկերս կարզա միանալ մեզ։ Բեին նսուն թե ու ենպի։ Չոգի։ Ժողովուրդ կապրել ես եք միանը մեզ, ժողովուրդ ռուկզակ չեմ կարում ճարեմ, մենակ լևել իրեքի, բրոնի ժիլետ եմ ճարում անդատ, եմ 60 արդեն երորդ անգամ, ես է բեինսում եմ ճարել, ես ա երկու ատ կցել եմ բեինսում, Ես ես էնենի պատրոններ շատը գցի, որ ապցիկ վերցնեմ, բայց դե։ Չետենք արդեն քիչ-քիչ առաջ գաբրիել։ Ժողովուրդ ուսով եմ լավ վիդեո կլինի, հաճույքով կնայեք։ Ժողովուրդ են ներողություն որ։ Ես աղմուկի համար էլի դե։ Ժողովուրդի խնդիրները եղես, ներողություն։ Ժողովուրդ մարդ եմ գտել, ժողովուրդ սա սատքի աննասում։ Մեկ երեստե համար կայսեր կայիք։ Ժողովուրդ մարդ եմ գպը, բայց չեմ կարող խաբեմ, հենց ոնց էր պեին նսունը հասցրեց։ Հեն էր,
ժողովուրդ գտել եմ այդ մարդուն կապ, այն կանաչ տան հետևն է։ Ժողովուրդ, խնդրում եմ հովիկի կանալու, մեկիտ հասնենք մի տաս բաժանորդ։ Այս վիդյոյի տակ ժողովուրդ ջան հավաքենք մի 5-ից 10 լայք և երևի դուրս կգա հաջորդ վիդյոն, եթե տեխնիկական խնդիրներ չլինեն։ Ժողովուրդ ջան, ինչ մի անգամ էլ կրկնեմ, այսօր երեկոյան երևի կնկարենք Ֆեյզիջի կանալի համար վիդեո, երևի չգիտեմ, այսօր երևի այսօր կամ վաղը կգցենք այդ վիդեո, չէ՞ Գաբրիել։ Ժողովուրդ, նաև նշեմ, որ արդեն Արմ 00 մի կանալի տերը միացավ մեզ, այսօրինից հետո երևի երեքով կխաղանք արդեն։ Բարի ժողովուրդ։ Այո։ Վերջապես մենք ասեմ, բայց խաղը սկսել ենք առաջ։ Այսօր մի 10 րոպե։ Սպեզել եմ արդ չէ, երկու հոգի։ Ոչ, ջամբերությունը լավ բան է։ Չես մի օգտ, որ սկան բաց ամեն ինչ օգտ, բայց ոչինչ։ Օրո, P90-ի պատրոն չունեմ, P90-ի պատրոն տվեք արա։ Ավտոմատի պատրոն, ա P90-ի պատրոն, դա։ Ինչ են են, բեպ է, UMP, PCC պատրումներից էլի։ Հառը նորուն է չկցիքն է ձերը։ Ես մա ավտոմատի պատրունը։ Ես մոտո եմ ճարե, բայց դե աշկիս կապրել ազնի չուտ կասնի։ Շողովորդ, բացի Free Fire-ից հազարավոր խաղեր կան, ձեր ցանկությամբ ընտրեք, թե ինչ խաղեր կարելի է նկարել։ Մի օգի դեմները դա։ Հիսո, ես կասեք հիսը։ Ես կապրել ես գուշ այր դրոպի հետևից եմ ես հետև։ Վիլիս եմ գտել։ Չոգելեք, որ կաբուդ ավտոնան հետացել է, տեղը պորշին է գել։ Ես պտի ասի։ Դա ասի իր։ Նորա հայտ յութուբեր։ Այդ ես այր դրոպը կզեմ մի հատ։ Սողորդ նշեմ, որ ես այս այր դրոպը ավտոմատի պատում։ Սովը դը վեկալ, վեկալ։ Բանի, P90-ի տեղը վեկալ։ Երջ կնոց, P90, ես մեն P90, ինչ ես ավտոմատի անում։ Ես Սնայպերի անում ավերջիս։ SFD։ SFD։ Կապրիել ավտո ունես, թե գամ հետևից հետ։ Որ կաս լավ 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 ես ոտապուզով գալիս եմ։ Ոտապուզով։ Ես այգը մի վարձ վարելիկը չպրծնի։ Այդե մոտո եմ ես թողել, կարս վերսնես։ Դե բա ֆերմայի հետև մոտո կա։ Ֆերմայի դիմացով մոտո կա։ Հետև հետև որդքուկ։ Նստի Նստի մարդ եմ կդե, նստի։ Կնա գողատագը։ Հինա այր տրոպը ավտում։ Այր ռոբի մեկ, ալա ավտում։ Ալա մախումա մեջնեմ արդկը։ Հես ամեկ ավտում։ Սգուշ, այր տրոպի ավտոնա գալի։ Դո հարա հարա։ Նստի, այր տրոպի ավտոնա գալի։ Դո տրակ ինչ այր տրոպն դե պորնի մարդկը։ Դո նստի դե Հերջ։ Հիշ չի գնա դադեք։ Նստի ավտոն շուտ էրը։ Նստեք։ Չշկակ ունեցանք։ Նստի ավտոն ասում է։ Կարի ես կոմ ես վրսկյանք չունի, բոլ պախանք։ Մի կշեք տանգերը վրեն։ Սոկյանք չում է։ Հետ, արա հողջան, այդում ես տանգերը արակ տեղը։ Հա, այսա մի հատ տեղ կայեմ ունես, որ չկտեմ։ Ինչ կեզ է արա։ Հա, այսա մի հատ տեղ։ Ովի
ճիշտ ենք միտեղ ընկանք դուր։ Կանի մի հատ խուլ տեղ կանի, որ անգարդ չխպեն։ Կրահ լավ աստեք։ Արի ես տանն է, արի տանն եսը։ Տան չէ, ես կասե ես դու բուտքը։ Արի եսը հանեմ պարս սուտիներան վերցրե։ Անուշ կիր ար։ Չեմ են մեկ ընդի ձիրան։ Մեկի կա հովոյ ձեր սնայպերը։ Դես տուխով մեկ ենը։ Սրա տուխը էլ է իրան խիղթումը։ Ժողովրդ լավ վիդյո է երևի։ Երևի։ Հայց դենց հարաշ մի գնա գա։ Բայ դտում կալող։ Հոպա, անտիլոպա։ Մեգի, սակ ես ընտա մեգի խպտի վրանքի անքի տողը։ Հոպա։ Կելա, տղեք։ Ահ, մստեք ավտոն, ավտո իս լավտեղ չկա։ Որորը։ Սարմերակ վերացեք իմանա կար առատ է, վայ վայ վայ, Գաբրիել հասիր օգնի շան։ Գաբրիել հասիր օգնի ավտոյի մոտ է։ Շուտ ար ավտոյ վիգը։ Ավտոն, պորշեն, պորշեն, նստի ավտոն, նստի ավտոն։ Վայ քու։ Լավ ժողովուրդ ջան, երևի դուր եկավ ձեր վիդեո, խնդրում եմ բաժնորդը գրել, լայքել, այսօրվա համար այսքանը, ճիշտ է քննադատել։ Ճիշտ